Նախագծի հովանավոր 911 Detox Center. Նախագծի հովանավոր Կասաբելլա։ Կասաբելլա, թարմացրեք ձեր խոհանոցը, լոգարանը կամ ձեր տան ցանկացած սենյակը մեր հատուկ պահարանների լուծումներով։ Մեր հմուտ մասնագետները կստեղծեն կատարյալ դիզայն, որը կհամապատասխանի ձեր կարիքներին եւ բյուջեին։ Կասաբելլա, մեր անխափան պատրաստման եւ տեղադրման գործընթացի շնորհիվ դուք կար ժամանակում կհայտնվեք գեղեցիկ եւ հարմարավետ միջավայրում, որի մասին միշտ երազել եք։ Կապնվեք մեզ հետ այսօր եւ եկեք ստեղծենք ձեր երազած պահարանը։ Կասաբելլա, 747-388-3828։ Աշոտ ջան, այս մեր հետաքրքիր շատ հաճելի Արմենիան իմնինգը, ես ուզում եմ մենք ավարտենք այսպես հումորով ամբողջ հաղորդում այսպես անցավ և նույնպես հումորով ավարտենք։ Ես այսպես միատ հենց ենպես, հա, մտքիս ինչ կգա, միատ սկիզ պասեմ անեկդոտի։ Դու շարունակ ես, օրինակ պատկերացնենք իրավիճակ, այսպես, չգիտեմ, նավը խորտակվում, հա, ու փրկվում է մի երաժիշտ, այսինքն նավը խորտակվում է ու մի երաժիշտ է փրկվում, այտենց դե փորձի, այտենց մոտավորապես մի անեկդոտ գիտեմ, որ ասում եմ պատմեմ, այդ տիպի բան հա կարող ես դալ նկատի ունես, չգիտեմ թե ուղակի ասես, չէ ես ուղակի այսպես մտքիս եկավ, հա նավը խորտակվում է երաժիշտ է փրկվում, դե մի նավ հա նավաբեկությունն է լինում, նավը խորտակվում է, այդ նավից ընդամենը մի հոգի է փրկվում, միա դոլ չի, իրա դոլում, հիմա այս դոլը բռնած ովի ալիքների վրա ես սենց գնումա, որ միջև ապ հաստի տենա ինչ ալինդում, սենց բռնած գնումա, մեկ էլ չպչպոց ա լսում ջրի մեջ, տեսնում ոնց որ էլի մեկն էլ ոնց որ փրկվել, այս մարդը գասա շունչը կդրվելու, ասում արի ջան, շունչս կդրում են, չեմ կարամ ձեռերս թուլացել են, կարամ ես էլ ես մի ծայրից էլ ես բռնեմ, հաստենք ապ միատ տեսնենք ինչ ենք անում, ասպան բռնի աղբեր ճան, երկուսով սենց բռնելով ես տհոլից սենց ծովի ալիքների վրա սենց գնում են դեպի ապ, ու ես ամբողջ ճանապարհին ես դեհոլչին իրա քերուն, հայո հիմա քերի ես քո սենցը, ես քո նեցը, քերի ես քո, վայ քերի ես քո, ամբողջ ճանապարհին միջև ապ հաստել, քերուն հայո հիմա, հաստում են ապ, դուրս են գալիս, ես են նողացողը որ գասեր, ասում է դողջուն, ասում է ցավը տանեմ, շատ շնորհակալ եմ, դու ինձ երկրորդ կյանք ես պարգևել, ես չգիտեմ ոնց շնորհակալություն, այդ մի բան ասեմ, իհարկե ինչի վերաբերում, բայց խնդրում եմ էլի ասա, ինչի՞ ես դու ամբողջ ճանապարհին քերուտ հայոյում, ասում ասեմ ցավը տան, արա որ ես փոքր էի, մերսիս տանում էր դհոլի, ես դուրակը կպել էր մամային, բա դհոլ ինչ եք տանում, տարեք դուդուկի, պատկերացնես եմ որ դուդուկի գնաց ասում, ճիշտ է, բրավո, շատ լավ, բրավո, շնորհակալ եմ Աշոտ ջան, շնորհակալ եմ քեզ անչափ հրավերքս չմերժելու համար, հրաշալի Արմենիան իվնինգ, հրաշալի հայկական երեկո անցկացրեցինք միասին, ես նույնպես, եւ կարծում եմ մենք դեռ առիթ անպայման կունենանք հանդիպելու, սիրելի հեռուստադիտողներիս, մենք միասին արդեն կհանդիպենք հաջորդ հինգշաբթի AMJ TV ուղիղ եթերում ուղիղ ժամը 22:30-ին։